համար շատ թանկ դարձած իմ հեռուստադի տող։ Այսօր ես գտնվում եմ մի քաղաքում, որը երկար տարիներ եղել է մեծ հայքի հնագույն մայրաքաղաքներից։ Իսկ Հայաստանում թատրոնը սկիզբ է առել հենց այստեղ։ Այո, սիրելիներս, ես քաղաք Արտաշատում եմ։ Բայց չենք մոռանում, չէ՞, իմ գլխավոր նպատակը։ Ես գնում եմ մարզեր, որպեսզի բացահայտեմ տեղի ժողովրդի մասին հնչող միֆերը։ Ինչպես այլ տեղերում, այնպես էլ Արտաշատում մարդիկ ունեն իրենց բնորոշ բնավորությունն ու սովորությունները։ Ասում են, որ Արտաշատի ժողովուրդը շատ է սիրում գումարը խնայել։ Այսպես ասած, ավելորդ ծախսերի չի գնում։ Ինչպես նաև ասում են, որ նրանք չեն սիրում հյուրասիրել, ինչը նույնպես կապված է գումարի խնայողության հետ։ Բայց արդյոք այդպես է, թե ոչ, մենք կպարզենք այս հաղորդման ընթացքում։ Մասին լսել եմ, որ իրանք սիրում են գումարը խնայողաբար ծախսել։ Կա նման բան։ Դե բնականաբար նայած մարդ, բայց մեծամասնությունը։ Առակ կոչիկը, հլը տեսնեմ։ Հլը, աման, առողջակնեք։ Ինչքան տվեցիք։ 3000 դրամ։ 3000, հա, բայց է ժանալավ էլ։ Հեսա տեսնեմ, ես էլ հարմար բանից վերցնեմ։ Վերջ էլ չեք նկարվում։ Վարև ձեզ, հեսա ձեր մոտ էլ կգամ։ Ով ես 200 կանի է, ապ, ապ, ապ։ Խնդրեմ, համեցի հույրացին։ Ոյ, մի անգամից։ Այո, մի անգամից։ Շնորհակալ եմ, բա ասում են արտաշացիները հյուրասեր չեն։ Ով ասեց ընդհակառակը, շատ հյուրասեր են, Ազիզ ջան։ Հա, ասում աչ կլնի, անունը չլնի։ Հա, աչքը դուրս գա, անունը դուրս չգա այդ պահով, հա։ Մենք դեռ չենք։ Տենց չենք։ Մենք առատաձեռն ենք, Ազիզ ջան։ Հա, եւ հյուրասեր։ Ասում են մի քիչ սիրում եք խնայողաբար ծախսել, ավելորդ գումար չեք ծախսում։ Չէ, եթե պետք է պիտի ծախսենք։ Շռայել եք ամեն դեպքում։ Վա, տենց բան չկա արտաշացիների մոտ։ Եթե արտաշացիները ցանկություն ունեն անելու, անում են։ Ահա։ Հա, այնքան չի որ ում հասնի անեն։ Եթե գտնում են արժանիա, ուրեմն այո, այդ դեպքում անում են։ Նախ հյուրասեր են, հարազատասեր են, մարդկային են։ Վաո։ Շատ լավ է, շատ։ Իսկ ինչի է այդ կարծիքը եկել էլի այն ժամանակվանից, ինչ եղած կլինի։ Երևի գնացել են մեկի տուն, տրամադրություն չի ունեցել, չի հյուրասիրել։ Չեմ կարող ասել։ Տենց ասում են արտաշացիք հյուրասեր չեն։ Բայց հյուրասեր են, չէ՞։ Լավ, շնորհակալ եմ կոնֆետի համար, գնամ այնտեղ էլ զրուցեմ։ Դուք Արտաշատից չեք։ Ինչ ալենք, դուք էլ կարծիք ասեք, երկար ժամանակ է, բայց այստեղ եք։ Ուրեմն արդեն ճանաչում եք Արտաշատը։ 40 տարի Արտաշատցի եք, էլի։ Եթե ընդավայրում Եղեգնաձորից։ Հա, ինչ ալենք։ Իսկ դուք ինչ կասեք այդ կարծիքների մասին։ Մարդ են էլի, ամեն տեղում նույնն է, մարդիկ չի, տարբերություն չկա, ես ինձ համար լավ են բոլորն էլ։ Դե բնականաբար, մեր հայերն են, բոլորը լավն են, բայց դե իրանց բնորոշ բնավորություն ունեն էլի։ Հեչ նկատել եք, բայց գնաք մի տեղ, օրինակ չհյուրասիրեն կամ ժլատություն անեն։ Չեմ տեսել։ Չէ, ուրեմն չկա տենց բան։ Երևի արդեն անցել է, գիտեք, հին ժամանակներում էր։ Հին ժամանակներում էր։ Հա, papas Եղեգնաձորից եմ եսել, էլ Երևանից եկել են աշխատել են, ամիսներով մեր տունը պահել է դրանց 7-8 հատ տղամարդ։ Եղեգնաձորում։ Եղեգնաձորում, մեր հաշվին։ Բայց ինձ թվում է Արտաշատում էլ չէին անի։ Ամա։ Ահա թե որտեղ է ծկան գլուխը, չէ, շան գլուխը։ Շան գլուխը։ Ոչ, շան։ Եկեք ցույց տամ մալականի թթուն ոնց են պատրաստում։ Սկզբից կտրտում ենք, հետո
Հետո գազարն ենք կտրում, հետո աղով համեմունքներով տրորում ենք, նոր լսում ենք ամանների մեջ։ Աղով, իսկ ինչ համեմունք է օգտագործում։ Հիլ, հետո լավրովլիս, դուշեստի և մանդր բիբարները։ Խառնում եք, լցնում եք, իսկ իրա վրա ինչ-որ հատուկ հեղուկ է, թե մենակ ջուր։ Սովորական աղաջուր։ Սովորական աղաջուր։ Մենք իմացանք ինչպես են պատրաստում մալականի թթուն։ Այս դեպքում ողջ շնորհակալ եմ, հեսա կփորձեմ։ Ամբողջը դուք եք պատրաստել։ Բոլորն էլ ես։ Այս շոկոլադը դնեմ գրպանս, հեսա թթու ուտեմ, հետո շոկոլադը կուտեմ։ Ինչ հյուրասեր եք։ Իսկ դուք Արտաշատից եք, բնիկ։ Բնիկ Արտաշատից եմ, 22 տարի ստեղ եմ աշխատում։ 22 տարի ստեղ եք աշխատում, վաղ։ Եվ շատ շնորհակալ եմ ամեն ինչից և իմ ղեկավարությունից, ես շատ շնորհակալ եմ։ Ինչ լավա, ինչ լավա, որ գոհ եք։ Իսկ կապված ժլատության հետ արտաշացիներ ինչ կասեք։ Ես ժլատ չեմ, չգիտեմ ուրիշները ոնց։ Արտաշացիներ ժլատ են, հետո ասում որ ժլատ են։ Այդպեսի կարծիք կա, հնուց եկած։ Այդ ի՞նչ սխալ բան է։ Երևի մնացել է հները։ Բոլորս էլ հյուրասեր մարդիկ ենք։ Հա։ Իսկ ուրիշ ուտեստներ կան հենց արտաշացիներին բնորոշ, որ դուք եք պատրաստում։ Ինչ որ յուրահատուկ բան է։ Այստեղի ժողովրդին մեր առևտրականներին կոֆե եմ տալի, սպաս եմ ձմերը, որ լինում ա սարդում եմ տալի։ Ոնց եմ սպոս սիրում, կորում ձմերը գամ ես էլ սպոս ուտեմ, ոխ։ Համեց եմ բոլա։ Շնորհակալ եմ, հեսա գնամ միատ թթուները փորձեմ։ Ինչ համով ա։ Ես եմ ես արգում մալականի թթուն։ Կգաք կարնեք։ Արտաշատից եք դուք։ Մի հատ գնամ իրանց հետ զրուցեմ գամ։ Հա ինչ անենք ղեկավարությունն ա։ Ղեկավարություն ոնց որ սովորական մարդ ենք, ղեկավարություն, ղեկավարություն։ Հեռուստալիքն է։ Երկիր մեդիա։ Հա, դա մերն է։ Ոնց է ղեկավար լինելը։ Լավ զգացողություն է։ Ղեկավարը լավ բան է։ Լավ բան է։ Ասում են, որ Արտաշատի ժողովրդը մի քիչ ժլատություն ունի։ Դες բան չկա։ Դες բան չկա։ Դες բան չկա։ Հիմա մենք դեզի հրավիրում ենք հաց ուտելու։ Ու մենք էլ կգանք։ Տեսնենք, տեսնենք դուք եք ժլատ եմ ենք։ Հեսա դեք կտեսնեմ ինչ սեղան եք դրել։ Աշկիս վրա, հենց հիմա։ Հենց հիմա, վերջ ես մալականի թթուն սարքվեմ գամ։ Դենա, ձեր հետ մալականի թթու կբերեք։ Իսկ կարող գնամ տեղում չլինեք։ Դες բան չի կարալի, Արտաշատին չի կա, Արտաշատին հաց տվող ա, ոնց կարա տեղում չլինի։ Հաց տվող ա։ Անպայման։ Բայց չեք սիրում գումար խնայել, օրինակ հետ գցել։ Ինչու՞ համար։ Հետ գցել ինչ-որ բանի համար, էլի, նպատակային։ Իհարկե սիրում եմ, ոչ չեմ սիրում։ Ահա շատ գումար։ Օրինակ չծախսեք, հավաքեք։ Գումարը շատ չի լինում։ Գումարը շատ չի։ Շատ լավն եք, շնորհակալ եք ձեզ։ Իսկ մյուսները։ Դե բայց դες խոսումը պետք է կատարեք։ Անշուշտ։ Չէ, դες սպասում ենք ձեզ։ Էդ հո մեր համար չենք, այդ ապացույց է մեր հերոստատիտողների համար։ Որ սիրելիներս հասկանաք, որ Արտաշատի ժողովուրդ ընդհանրապես ժլատ չի։ Ժլատ չի։ Դες բան չի կարանի, Արտաշատի ոնց կարա ժլատ լինի։ Մարդ Արտաշատից ալն ցավը տանը, Արտաշատ։ Մարդկությունը սկզնավորվել է չէ Արտաշատից։ Լավ ղեկավարություն ա, ճիշտ էիք ասում։ Սելներս, ինչպես արդեն հասկացաք, ես Արտաշատի շուկայում էի ու ի զարմանս ինձ մարդիկ բոլորը շատ հյուրասեր էին, շատ ջերմ էին, բայց այնպեսի միֆեր էին ինձ պատմում, որ հյուրասեր չեն մարդիկ, ինձ թվաց նույնիսկ չեն բարևի։ Բայց ինչքան լավն էին իրականում։ Համեն մենք սովորեցինք պատրաստել մալականի թթու։ Այսուհետ ես ինքս կպատրաստեմ ու գումար կխնայեմ, այլևս մալականի թթու չեմ գնի։ Սիրելիներս, ինչպես տեսանք, շուկայի ղեկավարությունը մեր հանդեպ շատ առատաձեռ ընկտնվեց։ Բայց ամեն դեպքում շարունակենք մեր փնտրտուքները և գտնենք մի իսկական ժլատի։ Հուսամ չեմ գտնի, բայց գնանք։
Թռչուններեն էլ բնության մեջ չեն կարող ապրել, որին հնարավոր է վերադարձում ենք վայրի բնություն, որը հնարավոր չի, մնում են այստեղ։ Մնում է ձեր խնամքի տակ։ Այ, մոտավոր 10 տեսակ մենք թռչուններ ենք, գիշատիչ, կարմիր կրկին գրանցված, ճուռակների ընտանիքից, ագռավների, բվերի։ Ինչ լավ բանով եք զբաղված։ Այսինքն Սելի հերսայտող բնությունից փրկում են այսպես ասած վնասված թռչուններին, ոմանց վերադարձնում են տարածք, չէ՞։ Հնարավոր է վերադարձնում են, որոնք անհնար է, մնում են ուրեմն կացարանում։ Իսկ դուք Արտաշատից եք։ Բնիկ։ Այո։ Մի հատ բան հարցնեմ, ասում են Արտաշատի ժողովուրդը ժլատ է, կա նման բան։ Չեմ, չէ։ Ժլատ չեն, սիրում են գումարը խնայողաբար ծախսել։ Ասեք հա կամ չէ։ Չէ։ Ես հայտնվել եմ Վանդակում և այժմ ես կմնամ Ֆրեյդի հետ։ Ոնց ես, Ֆրեյդ։ Հիմա Ֆրեյդը մի քիչ քնահարամ է, որովհետև ցերեկ է, դե բուն։ Չէ, քնահարամ է, չէ։ Բայց լավ տեսնում է ինձ, լավ լսում է։ Մեկ-մեկ ջղայնանում է, որ ես իրա Վանդակում եմ։ Դրա համար ինչ ենք անում։ Դուրս ենք գալիս Վանդակից։ Ահա, ոչ դուրս գամ, ցենց։ Չենք վախենում, Վիֆտաշ, չենք վախենում։ Ֆրեյդը բարի բույա։ Այ։ Ճիշտ է, մի քիչ վախենալու էր, որովհետև մեծ օջք էր, մեծ չանչ էր։ Բայց լավն են, բարի են։ Հաջող, Ֆրեյդ։ Տիմ Սելի հոգեբանն ես։ Բարև ձեզ, պապիներ ջան։ Ոնց եք։ Այսօր եկել ենք Արտաշատի մասին հաղորդում ենք անում։ Ասում են արտաշացիք մի քիչ ժլատություն ունեն, այդ ճիշտ է։ Մենակ արտաշատներ չեն, բոլորն են հիմա տենց, բոլորը։ Դառնա փողը։ Իսկ արտաշատները հատկապես։ Արտաշատները։ Հա, ունեն ժլատություն իրանց մեջ։ Լավն էլ կա, վատն էլ կա։ Լավն էլ կա, վատն էլ կա։ Իսկ ավելի շատ լավն են, թե ավելի շատ վատն են, այդ առումով էլի ժլատություն։ Ավելի շատ ժլատ են, թե առատաձեռն են ավելի շատ։ Հարուսները։ Հարուսները աղքատ կապ չունի։ Բա ավելի շատ է կյանքը, գիտես ոնց է ստիպում, որ մարդկանց վատ իրանք վատ բնավորությունը ձեռք բերեն, ավելի շատ վատ բնավորություն են հիմա ձեռք բերում, քան թե լավ բնավորություն։ Հիմա լավ բնավորության բնակցեր շատ քիչ կա։ Հա, ու մեր որ ուզում ես ուղես, չեն ուղում։ Ախպեր, Արտաշատի մասին չի խոսալ։ Այս մարդկանց մենք Արտաշատի մասին չեն խոսում։ Մարդկանց մասին, մարդկանց մասին։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Եկեք, նկարում եմ։ Լավ բան, եկեք։ Լավ բան։ Մի հատ բան եմ հարցնում ու վերջ։ Օրինակ, որ հաճախորդ է նստում, փող քիչ է ունենում, քիչ է տալիս։ Սիրով տանում հասցնում եք։ Վախ, վերջ է տեղ հարցնում, ապրեք։ Գիտեմ, հավատում եմ։ Մի տնից չենք, մի հալից։ Ճիշտ է, մի տնից չենք, ինչ ենք։ Մի հալից։ Մի հալից, մենք տենց հաղորդում ունենք։ Դե լավ, հաջողություն։ Չենք նկարի, որ չեք ուզում, հաստատ չեք ուզում։ Գիտեք ինչ եմ հարցնել, մեր արտաշատցիների մասին պատմեք։
ինչ մարդիկ եք։ Ախ ես ժավախից եմ, արտաշատիների մասին ոչ պատմում։ Ահա, կողքի աշկով։ Լավ, նորմալ է։ Լավ, նորմալ է։ Ես արտաշատիների պատմում։ Բոլոր արտաշատիներն էլ լավն են։ Անխտիր բոլորը։ Հայերը բոլորն էլ լավ են։ Դե հայերս հա։ Հա դե որ արտաշատիների մասն լավն են։ Դուք էիք դուրը փակել։ Դες բանով անում։ Աղջիկ առաջ դուր չեն փակում, լավ։ Հա։ Ասեք որ սաղնը լավն է, արտաշացնել։ Բոլորը լավն էին, բացի այն մարդուց, որ դուրը փակել էր իմ վրա։ Դες մեզ որ կա նաև այդպես մարդ։ Լուրջ փակել էին, չէին թողում մտնի։ Հա։ Մտա ասեմ երկու բան հարցնեմ, դուրը փակեցին իմ վրա։ Ոչ նեղանալ, պետք է ժողովրդի մի տեսակ եմ դարձել։ Վաղ չեմ նեղանում, այդ ամեն ինչը հումոր ենք անում։ Ես կատակում եմ, իրան էլ եմ սիրում, ոչինչ։ Սխալեր արես։ Այո։ Եվ կողքի աչքով ինչ կասեք մեր արտաշացիների մասին։ Դե ասի, որ շատ լավ են, ինչ ասել եք։ Եկեք երկու հատ վատ գիծ ասեք, երկու հատ լավ գիծ։ Ա վատի չի ասեմ, ես որ վատ ասեմ, ուրիշը վատ կասում, կասում երա։ Մենք ուրիշ չենք։ Չէ, ուրիշ ազգեր լսելու կամ հատ։ Ուրիշ ազգերը չեն, հո չեն դնի այսի թարգման են լսեն։ Ա, քեզ է թող հիմա ամեն ինչ թարգմանում լսում են, ինչ գործում են։ Մենք լավ ենք, պարկաս ամենակարևորը։ Ասում են ժլատություն ունեն, դա ճիշտ է։ Արտաշած, սուտ է, չեմ հավատում։ Չեք հավատում, երբևէ չեք հանդիպել, որ ժլատություն անեն։ Ամեն տեղ կա, լավն է կա, վատն է կա, ժլատն է կա, այն էլ կա։ Արտաշացիների չարժի դες բան ասել։ Չարժի ասել։ Չեք էլ լսել, չէ՞ որ տենց են։ Լսել եմ, բայց չէ ասել, որ դիտակ է ճիշտ։ Չեք հանդիպել։ Դե հնուց եկած խոսք է։ Ուրեմն վերջ, արդեն վերացել է, այլ չկա դա։ Չէ՞։ Չէ, արտաշացիների չի վերաբերվում։ Միգուցե ուրիշ մարդկանց է։ Հնուց է եկել, ուրեմն անցել է, այլ վերջ է դա։ Հենց վերին արտաշացիները չէ դես բան ասել։ Վերինն են եղել տենց։ Վերին արտաշացի։ Վերին արտաշացի, այդ ո՞րն է վերին ներքին։ Ես արտաշացի, վերին արտաշացի եմ վերևն է։ Հա։ Վերևին ասում են վերև։ Բայց ասում են արտաշացի ժողովրդը քծի բեն։ Լավ, էլ մի սկսի։ Գնա։ Արդեն պոլիտիկայի անցած։ Հա, արդեն վառի թափի։ Հերույս է գալ, խոսած դեն դանդ։ Դե դի ոնց որ հնուց եկել է, էլի այդ խոսքը։ Սխալ է, սխալ արտահայտություն է։ Խնայողաբար են ծախսում գումարը, լավ, մեղմ ասեմ։ Արտաշատ փարկը չատ, կարակ շարունակեք։ Արտաշատ փարկը չատ, վերջացավ։ Vamos para mane germane, vamos tutan khabane, yezner atsqata chene bane, vamos tutan khabane, yezner atsqata chene bane. Oy puchurjan. Adi, adi. Shat lavnes, e? Բարև ձեզ։ Մենք տեսանք շունիկին սիրում էիք, ուրախացած եկա։ Հա, փառք Աստծո, բանից լավ։ Հա, լավ է, որ համել սիրում եք կենթանիներին։ Այստեղ ո՞նց են վերաբերվում։ Ես կենթանիներին շատ-շատ եմ սիրում, բայց նկատում եմ, որ մարդիկ չեն կերակրում ու խփում են։ Էդ լավ չի, հա։ Ես կենթանիներին շատ եմ սիրում, շատ ուզում եմ արտաշատում կառուցեն կացարան։ Հա, որ կենթանիները ապահով լինեն, չծեծեն, կերակրեն։ Դե լավ, ժողովուրդ, հոգար է դարում չենք, ինչ ծեծել, թունավորել։ Թունավորում են։ Իսկ արտաշացիների մասին ընդհանուր ինչ նկարագիր կտաք։ Ինչ մարդիկ են ընդհանուր առմամբ։ Լսել եմ, որ ունեն ժլատություն, առատաձեռն չեն։ Դուք ինչ կարծիք եք։ Դե լավ մարդիկ էլ կան, վատ մարդիկ էլ, ամեն տեղ էլ։ Իսկ որ ասում են, այ իսկապես կա նման բան։ Ա, ձեր ժպիտը ասում է, որ նման բան կա։ Հա, կան, կան։ Օրինակ Սևանի կողմի ժողովուրդը ավելի բարի են, ավելի մարդասեր, հյուրասեր։ Վայոց ձորի ժողովուրդը ավելի հյուրասեր են։ Հա, ասում եմ։ Համեմատած։ Այո, այո։ Համեմատականով։ Այո։ Հա, փաստորեն, դե որ ասում են, մի բան կա, էլի։ Ուրեմն ունեն ժլատություն։
Ես կուզեմ մարդիկ լինեմ բարի, վնաս չտամ, ոչ կենդանիներին, ոչ էլ մեկը մյուսին։ Իհարկե, դա բոլորս ենք ուզում։ Մարդիկ իրար չվնասեն, մարդիկ կարեկցող լինեն, հոգատար լինեն, օգնեն, հասնեն, եթե չեն ուզում այդքան բան անեն, վատն էլ չանեն։ Ձեզ տանում եմ մեր տուն, վերջ։ Շատ լավն եք, շատ լավը։ Սիրելիներս, Արտաշատ քաղաքում նաև կա այսպիսի շատ գեղեցիկ լիճ, թատրոնից ոչ հեռու է գտնվում, եթե գաք էստեղ կարող եք գալ լճի մոտ, զբոսնել ու հետաքրքիր ժամանակ անցկացնել, այստեղ կան նաև բադիկներ։ Սիրելի հեռուստատի տող, սպասեք, բան եմ ասում։ Իսկ դուք փոքր ժամանակ այս ծաղիկը փչել եք ու երազանք պահել։ Ես շատ եմ արել, հիմա էլ կանեմ։ Կաճացնում։ Այո՛։ Վախ, վախ, շատ սիրուն է։ Ոնց էին իրանք կոչվում։ Խրիզանթեմ։ Հա։ Բայց հայ, մի հատ ծաղիկ կար նմանատիպ, բայց վատ հոտ ուներ։ Բայց չեմ հիշում այդ որն էր։ Դա լավ ուտում է։ Չէ, լավ է։ Էսի խրիզանթեմն է, էսի աստրոնոմերը, էսի։ Դուք Արտաշատից եք։ Մի հատ բան հարցնեմ։ Ասում են Արտաշատից ժողովուրդը մի քիչ ժլատություն ունի։ Չէ, սխալ են ասում, էտի… Ժողովրդական խոսք է հնուց եկած։ Հնուց եկած ժողովրդական խոսք է, այո, ճիշտ։ Բայց նման բան չկա։ Չէ, չկա, հարգանքով, սիրով։ Առատաձեռ են, հյուրասեր։ Չնայած այո, մենք ուր գնացինք, մեզ հյուրասիրեցին։ Ահա, դե բա որ ծաղիկն եք ինձ նվեր տալիս։ Հլը տեսնեմ, ժլատ եք թե չէ։ Հելը։ Ոխ աման։ Էսի սիրուն մերկին են ակորատնի, թեզ տան տարեք, որ մի շապատ պահել։ Մի շապատ մնում են։ Հա, մենակ պոչերի կլվանակ ու սիրուն։ Տեսակ Սիրելի հեռուստադիտող, ժլատ չեն։ Չէ, հետու։ Շնորհակալություն։ Շատ սիրուն են, շատ։ Ձեր անունը։ Մեր անունը Հրաչիկը։ Պարոն Հրաչիկ, շատ շնորհակալ ենք։ Իսկ դուք ոնց կնկարագրեք ձեր ժողովրդին։ Մեր ժողովուրդը շատ լավ ժողովուրդ են, աշխատավոր։ Ահա։ Հանգիստ ժողովուրդ են։ Հանգիստ ժողովուրդ են։ Այո, այո, այո։ Իսկ դուք։ Դուք ոնց կնկարագրեք։ Մի ձեւի այլի։ Մեր որ ասել են ժլատ են բան, յուղ դաշում չեն, այ քրու ջան։ Հաստատ։ Ամենտեղ լավն է, գավադն է, բայց հիմա դու լավ մարդկանց ես հանդիպել։ Ես այսօր մենակ լավ մարդկանց եմ հանդիպել։ Էդ եմ ասում, էդ եմ։ Չնայած ես միշտ մենակ լավ մարդկանց եմ հանդիպում։ Մեր երկրում վատ մարդ չկա, ճիշտ է։ Ճիշտ է, չէի մտածել։ Վատ մարդ չկա, բայց վատացնում են մեր ժողովրդին։ Մարդկանց վատացնում են։ Դե մեկ-մեկ պատահում է, ոչինչ։ Մեկ-մեկ պետքի մեզանից։ Այո, գյուղ չկա, շուն չլինի։ Պետք է վերանա, էդ էլ վերանա։ Այո։ Դե շատ շնորհակալ եմ ձեզ։ Ծաղիկներն էլ շատ գեղեցիկ էին։ Ես ծաղիկներ էլ ունեցա, բայց գիտեք, որ գնացել է, ինձ ծաղիկներ չէին նվիրել, միայն Արտաշատում նվիրեցին։ Դե ծաղիկներ չեն ունեցել, չեն նվիրել։ Պարոն Հրաչը։ Պարոն Հրաչը միշտ նվիրում, ա։ Այո։ Բոլոր բալիկներին։ Բալիկներին։ Այո, բալիկներին։ Միայն բալիկներին։ Մեծերին են նվիրում, եթե ցանկանում են։ Հիմա ես մեծ եմ, թե։ Չէ,
Միչինեմ, ոչ չենեմ, ոչ։ Դու քո մամայի բալիկն ես։ Հա։ Դե լավ, լավ որ ձեզ։ Շատ շնորհակալ եմ, շատ, շատ ուրախացա։ Ահ, ինչ հաճելի է։ Լավ, ո՞նց է ձեր անունը։ Սուսիկ։ Սուսիկ ջան, շատ ուրախ եմ։ Մի քանի բան հարցնեմ ու գնամ։ Ասում են, որ Արտաշատի ժողովուրդը ժլատություն ունեն։ Չէ։ Դուք Արտաշատից եք։ Այո։ Ժլատ չեն։ Չէ։ Իսկ դա ո՞նց կապացուցեք։ Եկեք ձեզ սուրճի հյուրասիրեմ։ Սուրճ։ Ես սուրճ չեմ սիրում։ Ֆրեշ։ Ֆրեշ, լավ։ Սպասում եմ իմ ապացույցին։ Ինչ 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 ունեք։ Բանան ելակ սարքեմ։ Բանան ելակ, հա, հա, հա։ Դե ես սպասում եմ ձեզ այստեղ։ Բանան ելակ։ Հիմա մենք կրկին կապացուցենք, որ Արտաշատի ժողովուրդը հեչել ժլատ չեն։ Ծաղիկներս, բա ծաղիկներս։ Ոնց է, գործ կա նորմալ։ Կակտուս։ Ես շատ եմ կակտուս սիրում։ Կարո՞ղ եմ նվիրել ձեզ։ Նվիրեք։ Այո։ Սա։ Այո։ Ոչ չէ, բայց այդ ձերն է։ Կարո՞ղ եմ նվիրել, ոչ մի խնդիր։ Հա։ Իսկ ինքը անուն ունի։ Չէ։ Եկեք իրար հետ անուն մտածենք։ Ինչ դնենք։ Սուսիկ Վիվտաշ, կրճատենք իրար հետ դնենք։ Վիվսուս։ Չէ։ Սիվի։ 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 Մեր կակտուսի անունը Սիվի կլինի։ Չէ։ Սա իմ և Սուսիկի կակտուսն է, բայց մեր տանը կապրի։ Ինքն էլ դեմ չի։ Վերջ, սպասեմ իմ ֆրեշին։ Ռեշը։ Շնորհակալ եմ, հեսա փորձեմ։ Անմահական է։ Շատ համովար, շատ։ Փաստորեն իմացանք, որ Արտաշատում նաև այսպիսի համեղ ֆրեշ են պատրաստում։ Չնայած վստահ եմ ամեն ինչն է համեղ, համեղ ձեռք ունեք։ Շնորհակալ եմ շատ, Սուսիկ ջան, շատ հաճելի էր կոկտեյլի համար, շնորհակալ եմ ֆրեշի համար էլ։ Գրկեմ։ Մերսի շատ։ Դե որ գամ Արտաշատ, ձեզ կգամ տեսնելու։ Գնացի։ Գնացինք, գնացինք։ Սիվին հիշում ես, չէ՞։ Սիվի։ Յախ, ինչ լավ է Արտաշատում։ Սիրելիներս, ես վստահորեն չեմ կարող ասել, թե արտաշացիները իրականում ժլատ են, թե ոչ, որովհետև ես այսօր հանդիպեցի միայն առատաձեռն մարդկանց։ Դուք ինքներդ տեսաք։ Ահա, հիշում եք, չէ՞, ես խոստացել էի, որ հաղորդման շրջանակներում երբեմն կողջունեմ իմ ակտիվ հետևորդներից որևէ մեկին, եւ այս անգամ ողջունում եմ Վանաձորից Անահիտ Նավասարդյանին։ Դե ինձ սիրելիներս, շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք։ Կհանդիպենք մյուս շաբաթ։